Մենք չունենք որևէ խորքային հետազոտություն, վերլուծություն, ի վերջո ինչ վիճակ կա Հայաստանում, բայց մենք ունենք մի կարգավորող օրենսդրություն, որն ավելի շատ խանգարում է, քան կարգավորում է ոլորտը, եւ ես դեմ կլինեմ այնպիսի կարգավորումներին, որը նման կլինի 2016 թվականի կառավարության որոշմանը, որը ոչ թե օգնում էր գործատուին, որպիսի օտար երկրյա աշխատող ներգրավի, այլ խանգարում էր, որպիսի կարողանանք օրինակ ընդհանրենք մեդիա գրագիտության մի տրեյնինգ կազմակերպել մեր պարտնյոր, ասենք Ուկրաինայում գտնվող մեր կազմակերպության իմ նախկին գործատեղի, հա, ղեկավարը գար եւ տրեյնինգ աներ, ու հասկացանք, թե մենք ինչ բարդ թղթաբանության մեջ ենք ընկնում, կորցնելով եւ ժամկետներ եւ հնարավորություն, եւ այդ կառավարության որոշումը խոսում է դրա մասին, որ իրավական ակտի հիմքում որևէ գնահատողական չափանիշ, ինքը կգործի, ինչպիսի ազդեցություն կունենա, այդ կարգավորման ազդեցությունը ինչպիսին է, դրված չէր։ Ու այս առումով իմ համար հիմա այս քննարկումը հիշեցրեց, մինչև նոյեմբեր ամսին կարծեմ քաղաքացիներից մեկից հեռախոսազանգ ստացա, այդպես որպես բարի խորհուրդ ապագա ազգային ժողովի պատգամավոր, որի առաջին նախաձեռնությունը լինի արգելել օտարերկրացիների աշխատանքը, անկեղծ ասած դա ինձ համար շոկ էր։ Հիմա շատ այսպես տեսակետներ լսելիս որոշ անհամաձայնություններ ունեմ, որոշ համաձայնություններ, բայց նաև ավելի շատ ինձ մոտ տպավորություն կա, որ մենք անհիմն ֆոբիաներ ունենք դերևս գոյություն չունեցող շատ մեծ վտանգի վերաբերյալ։ Իսկապես մոնոէթնիկ լինելը, ես կարծում եմ, դա այդքան էլ լավ բան չէ, շատ գլուխ գովալու բան չէ։ Մեր ազգերի դժբախտությունները գուցե նաև նրանից է, որ մենք մոնոէթնիկ ենք։ Ինձ համար մի բար գրեցի այստեղ, որտեղ այդ բառը մենք անթատ օգտագործում ենք, դեռ երբ որ Սփյուռքի նախարարությունում աշխատում եմ, մեկ ազգ, մեկ մշակույթ։ Չպիտի լինի մեկ մշակույթ, պետքա լինի բազմամշակույթ, երբ որ երկրում կան տարբեր ազգեր են ապրում եւ ամեն մեկը բերում է իր մշակույթը եւ բերում իր այդ ինչ ենք գլուխ գովում, գլուխ ենք գովում, որ հայերը, այո, հայերը Վրաստանում, ասենք, զարգացրեցին Թիֆլիսը, հայերը Վրաստան Բաքուն զարգացրեցին եւ այլն, բայց նույն ինչպես հա, հերացան, թե հիմա, հետագան չեմ ասում, բայց այն երկրները, որտեղ բազմազգ են եւ ամեն մեկը բերում է իր մշակույթը եւ իր կարողությունները, այդ երկիրը ի վերջո ծաղկում է։ Այսինքն այդքան էլ լավ չի, որ մենք միայն ասում ենք մոնոէթնիկ լինենք ու հատկապես ատելության խոսք քարոզենք դրսից եկածների հանդեպ, եւ ինչ էր այդ քաղաքացու զանգի ստեյության իմաստը, արդյոք օտարերկրացիներ ունեն մեր երկրում աշխատանքի իրավունք, վերջում հարցս պարոն Ղազարյան ձեզ պիտի ուղղեմ, ես այդ փորձելով լիբերալ լինել, այո, նրանք ունեն նույն ազգային ռեժիմն է, ոնց որ քաղաքացիներն են, որովհետև կարգավորող օրենք չունեն, եւ ասած, որ դա շատ վատ է, պետք է արգելել, որովհետև նրանք Հայաստան գալիս են այժմ աշխատուր եւ ազդում են մեր գենոֆոնդի վրա։ Ես իրավական կարգավորումներ կպատկերացնեմ, ինչպես օրինակ իրենք աշտանքային հարաբերությունների մեջ մտնեն, բայց օրինակ ինչպես նրանք չպիտի մտնեն այլ հարաբերությունների մեջ մեր քաղաքացիների հետ, ես դա չեմ կարող որևէ ձևով իրավական կարգավորման տակ պատկերացնել, որովհետև սա էլ արդեն որոշակի հարաբերություն էր, հասարակական ուղղակի դուրս էր իրավական կարգավորման ոլորտից։ Մենք պիտի գտնենք ոսկե այն միջինը, որը նախ Հայաստանի Հանրապետության սահմանը հատելիս ենթադրում ենք, որ մեր ազգային ավտանգությունը հսկողություն իրականացնում է, շատ կարևոր հարց է բարձրացնում Սոֆյան այդ առողջության հետ կապված։ Հնդկաստան գնացել ենք, գիտենք, մի քանի տեսակ վերապատրաստում եմ ասում, պատվաստումներ ենք անցնում եւ 100 տեսակ տրեյնինգներ, ինչպես ձեռքով չշփվել, երկարաթև հագնել եւ այն, որտեղ ամեն ինչի շփվելը քեզ մոտ պոտենցիալ վարակվելու ռիսկ առաջացնում։ Ես հույս ունեմ, որ մեր սահմանային կետերում այդ հսկողությունը իրականացվում է, եթե ոչ, այդ նշանակում է այս առումով առաջին հերթին ես անհանգստանալու խնդիր։